ցուցադրման հովանավոր Նորտուն ջերմություն ձեր ընտանիքում Իսպանական սալիկների 2014 թվականի հավաքածուն Նորտուն խանութների ցանցում Գունագեղ Բազմավոչ չկրկնվող սալիկներ որոնք արտահայտում են ոլորտի նոր տենդենսները Իսկ digital printing տեխնոլոգիայի շնորհիվ կգնորինակում են բնության մեջ առկա գույներն ու ֆակտուրաները եւ վերջապես ամենամեծ անակնկալը մինչեւ մայիսի 31-ը իսպանական սալիկների ամբողջ տեսականին կարող եք ձեռք բերել 31% զեղչով նոր տուն ջերմություն ձեր ընտանիքում Բարի երեկո, այսօր մայիսի 8-ն է, այսօր նշվում է երկրապահի օրը, Շուշիի ազատագրման օրն է այսօր, բնականաբար մեր այսօրվա զրույցի թեման լինելու է Արցախյան ազատամարտը, Շուշիի ազատագրումը եւ այսօրերին ԵԱԿ-ի Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքի հայտնի հայտարարությունը։ Սա երկրի հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Ղարաբաղ կոմիտեի անդամ Աշոտ Մանուչարյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո։ Ես ձեզ ներկայացրեցի որպես Ղարաբաղ կոմիտեի անդամ, բայց այն օրերին դուք բավական բարձր եւ պատասխանատու դիրքերում էիք եւ ազգային անվտանգության համակարգն էիք ղեկավարում եւ Հայաստանում գործող շտաբը Լեռնային Ղարաբաղի հետ կապված հա։ Ամեն դեպքում ժամանակները անցել են եւ այսօր մի սերունդ է աճել, մեծացել, որ չի տեսել ոչ պատերազմը, ազատամարտը, պատերազմը հոտը չի զգացել եւ ինչ է կարծում մեր նորագույն պատմությունը ճշգրիտ կերպով է ներկայացվում այդ սերունդին այն ժամանակ դերակատարում ունեցող մարդկանց կերպարները ճիշտ են ներկայացում ընդհանրապես պատմությունը այս պարագայում ճշգրիտ գիտություն է նախ եւ առաջ պատմությունը փորձում է ինչ որ իրադարձություններ ներկայացնել ինչ որ փաստեր այսպես այս մեկը խորամանկեց այս մեկը այսպես հերոսացավ եւ այլ եւ այլ Միջդեր կարևորագույն է մարդկային ոգու պատմությունը։ Այն օրերին էլ ինչ որ եղավ, դա հատուկ ոգու հաղթանակ էր։ Այսինքն այդ օրերին հայերը մեկ էլ պարզեցին հայ լինելը ինչ է։ Այսինքն այն ժամանակ հայի, հայության, հայրենիքի, հայրենասիրության, ազգայինի ինչ որ մի այլ ոգի կար։ Անկասկած, որը այսօր այսպես շատ թույլ աղերսներ ունի։ Որտեղ մենք այդ ամենը մեծ ծածկույթ ենք ստեղծել, ինչ որ շահամոլությունից, ինչ որ անհետեցություններից, ինչ որ պղպճակներից, որ դրսից են բերել, որ մեզ հետ որևէ կապ չունեն, այդ ամենը մենք ավարում ենք կյանք, իսկ այն ինչ որ հայկականություն էր իրոք, այն ինչ որ հաղթեց Շուշիում, դա մոռացել ենք, իսկ դա հատուկ վիճակ էր, եւ ես պետք է ասեմ, առաջինը ինչը հաղթողն էր, դա էր թե ռազմաճակատում, թե թիկունքում, որովհետև թիկունքն էլ հատուկ էր, մարդիկ զոհաբերում էին ամեն ինչ անուն այդ հաղթանակի, եւ թիկունքը կրվել են միջապ, որքան զինվորը։ Եվ հիմա տարիների հեռվից, որ հիշում եք ամեն տարի կամ այսօրը Շուշիի ազատագրումը, ինչն եք առաջին հերթին մտաբերում, ձեր ասած այս ոգերենությունը, թե պատմությունը փաստերով իրադարձությունը։ Գիտեք, այդ ոգու հարցը, որպեսզի պարզ լինի մեզ համար, այսպիսին էր։ Այսօր, երբ այդ ազատամարտի մասնակիցների հետ հաճախակի հիշում ենք, բոլորը սենց մի բանի վրա են կանգնում, որ եթե քննարկեն Շուշին վեցնելը, բոլոր կասեն դա անհնարին է։ Այն ժամանակ էլ համարվում էր անհնարին, բայց մենք դա կատարել ենք, որովհետև այն ժամանակ անհնարին խնդիր չկար, մենք էինք այդպիսին։ Հիմա մենք այնպիսին ենք, որ բոլոր խնդիրները անհնարին են։ Ամենահասարակ խնդիրները անհնար է, որովհետև մենք ենք ուրիշ, մենք այդ մեր որակը հայ լինելու կորցրել ենք։ Ուղղակի միգուցե սահմանային իրավիճակներում նորից վերգտնում ենք։ Ես խոսում եի եւ հիշեցի զատված, հատված եւ սակայն մի երբ սառնում է ճշնամին մեր տարավորան մայրը։ Իհարկե, երբ որ քեսաբը եղավ, ուրեմն ի հայտ եկան մարդիկ, ովքեր հիշեցրեցին, թե դա ինչ է եւ ինչպիսին է։ Ինչ որ տղաներ հայտնվեցին այնտեղ, ինչ որ մեկ ուրիշները հայտնվեցին տարբեր պետությունների պատասխանատու գրասենյակներում եւ սկսեցին ճնշել քաղաքական ոլորտում, ես ուզում եմ ասեմ այն ժամանակ այդ ամենը, ամեն մեկը կատարում էր իր պարտքը, քաղաքական գործիչը, քաղաքական գործիչի, ուրեմն տնտեսությունը կազմակերպող տնտեսությունը եւ ռազմականը ռազմականի։ Եվ այդ բոլորը աշխատում էր որպես մի ամբողջականություն, մենք այդպիսին էինք։
հասկանալ լավ ոքի, բայց այդուհանդերձ վերադառնալով պատմության ձեր ձևակերպմանը, հա, իրադարձություններ, ով հերոսացավ, ով ինչ էր անում եւ այլն, տարաձայնություններ իսկապես կային Շուշին ազատագրելու հարցում։ Գիտեք, տարաձայնությունները ստեղծում է այդ պատմությունը, որի մասին դուք խոսում եք։ Պատմությունը ինչի է ստեղծում, որովհետեւ Հայաստանը, ինչպես այսօրվա մոլորակի բոլոր երկրները, երկրներ են անկախատեսելի պատմությամբ։ Այսինքն, եթե այսօր ինձ պետք է մեծարել, որովհետև ես բարձրացիության պաշտոնյա եմ, կամ ձգտում եմ հակառակը ձեզ սևացնել, որովհետև դուք ինձ խանգարում եք եւ այլը, սկսվում է գրվել մի պատմություն, որը իրականության հետ որևէ կապ չունի։ Եվ սա խոշորագույն հանցագործություն է սերունդների նկատմամբ, որովհետև ճիշտ ասած մենք չենք խնայում ոչ միայն Շուշին, ազատագրական պայքարը, մենք չենք խնայում Վարդան Մամիկոնյանից սկսված այդ դարաշրջանը ենք մտել եւ փորձում ենք կոտրել ոգին, այն ինչ որ մեզ հայեր դարձնում, այն ինչ որ, հասկանում եք, հայի սահմանումներ կան, ասենք Թումանյանը մեծն ասում էր, մենք ուխտ ունենք միշտ դեպի լույս։ Դա իրոք այդպես է, մենք այդ որակը ունեինք 92-ին։ Երկրորդ սահմանում ասենք Հրանտ Մաթեոսյանը, մենք նրանք ենք, ով միշտ դիմադրում է, դա իրոք այդպես է։ Բայց ամենաֆանտաստիկը, որ երիտասարդության համար էլ հասկանալի կլինի, ճիշտ է, չգիտես ինչի անեկդոտի ձևով եմ պատմում, բայց ես կուզենամ ասել դա որպես բարձրագույն ճշմարտություն։ Հայը նա է, ով մտնելով դժոխք ասում է, ոդկս խերով լինի։ Այսօրվա աշխարհը համատարած դժողք է, բայց հայը, եթե հայ վիճակում է, որտեղ էլ մտնում է, ասում է ոդկս խերով լինի եւ այդ դժողքը վերածում է մի լրիվ ուրիշ բանի։ Եթե այս ոգին կա, ինչպես դա կար 92-ին, 88-ին, 93-ին, մի խոսով միջև պատերազմի ավարտ եւ ելի մի քիչ, միջև մենք ոչնչացրեցինք, տրվելով նյութապաշտության, մի խոսքով խրախճանքների գաղափարներին եւ այլը, սա հնարավորություն է տալիս ցանկացած խնդիրը ձեր ոչ միայն ռազմական լուծել մշակույթային, գիտական, ապագա կյանքի, որակյալ մարդ ստեղծելու եւ այլ եւ այլ։ Ես պատահական չէր, որ հենց սկզբից զրույցի սկսեցի հարցով, թե արդյոք այս պարագայում պատմությունը ճշգրիտ գիտություն է, որովհետեւ լավ գիտեք, այս տարիների ընթացքում անընդհատ շարադրվել է այն միտքը, որ այն ժամանակ տարաձայնություններ են եղել եւ Շուշին այս կերպ ազատագրելու դեմ անձանցից մեկը եղել է Աշոտ Մանուչարյանը։ Ուրեմն նորից եմ կրկնում, դա ապագայում ստեղծած պատմություններ են այդ ամենը, եւ ճիշտն ասած, մենք այն ժամանակ այնքան կեղտոտ չէինք, ինչքան հիմա, չէինք հասցրել դեռ կեղտոտվել, 88-ը մեր բացարձակ մաքրության շրջանն էր, եւ այն ժամանակ չկար որևէ մարդ Հայաստանում, որը կատարեր որևէ քայլ ազգային ընդհանուր խնդրի դեմ, ուղղակի մարդ չկար այդպիսին, մենք ուրիշ էինք։ Հետո մեր մեջ մտավ կուսակցական շահերը, վեճերը, շահամոլությունը ուրիշ խնդիրներով եւ այլը, եւ մենք այս ամենը, այդու նաեւ այդ պատմությունները ծառայեցրինք այդ ընթացքում։ Լավ, հիմա կանք այս համատեքստում ԵԱԿ-ի Մինսկի խմբի ամերիկացի համարնախագահ Ջեյմս Օրլիկի հայտնի հայտարարությանը։ Մայիսի 8-ին միշտ ունեցել ենք երկակի զգացողություն, մի կողմից ուրախություն, հպարտություն, որ հաղթանակի այդ ջերմությունը մի կողմից կորցրած տղաների կյանքի համար ենք ցավացել, եռաբլուր այցելել, եւ հիմա Միացյալ Նահանգների համանախագահը, ընդ որում ոչ իր, այլ կառավարության պաշտոնական տեսակետն է հայտնում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման մոտեցումների մասին։ Ինչ կար այս հայտարարության մեջ, ինչ է ասվում տեքստում եւ հատկապես տողատակերում։ Այսպես է, իրավիճակը գլոբալ խիստ սրվել է։ Այսօր Միացյալ Նահանգները, որը իրականացնում են աշխարհի գլխավոր, այսպես դերակատարի գլխավոր կառավարիչի գործառույթները, անսպասելի դիմադրության են հանդիպել։ Դիմադրությունը, այսպես թաքնված ձևով, վերջին տարիներին այսպես հարաճող դիմադրություն կար ողջ աշխարհում, աշխարհը իրեն տեսնում է արդեն բազմաբևեր, աշխարհը չի ճանաչում Միացյալ Նահանգների առաջարկած ոչ պաշտպանած ոչ աշխարհակարգը, ոչ քաղաքակրթական մոդելը, որով առաջարկում են մարդկանց ապրել, եւ այսպես խուլ դիմադրություններ հիմա անցել է բացահայ դիմադրության։ Աշխարհը չի ճանաչում, աշխարհ ասելով Միացյալ Նահանգներից ո՞ւմ նկատի ունեք։ Ես իբրասում աշխարհը չի ճանաչում, ես նկատի ունեմ թե Չինաստան, Հնդկաստան, Լատինական Ամերիկայի երկրներ, Ասիայի բազմաթիվ երկրներ, եվրոպական երկրներ, ուղղակի ամեն մեկի դիմադրությունը Միացյալ Նահանգների
հաստատած աշխարհակարգին։ Դա կրում է այսպես, քողարկման տարբեր աստիճանի բնույթ։ Իսկ հիմա այսպիսի վիճակ է ստեղծվել, որ դա ստացել է բացահայտ դիմակայության բնույթ։ Եվ այդտեղ ինչ զուգահեռներ։ Ուրեմն շարունակենք։ Ուրեմն, քանի որ այդպիսին է, այն ինչ որ մենք անվանում ենք Ուկրաինա, իսկ մինչ Ուկրաինան այն ինչ որ կատարում էր Սիրիայում, այդ ինչ որ կատարում էր Իրաքում եւ այլը, այդ բոլոր գործողությունների շղթան կապված է մի տրամաբանությամբ։ Ուրեմն, փորձ է կատարվում գոյություն ունեցող աշխարհակարգը պահպանել։ Հիմա այս մեր հաղորդումը բավարար չի, որպեսզի շատ խորանալ այդ բանի մեջ, ուղղակի այսպիսին է. դա անվերջ է, այսինքն ուղղակի մի որևէ լուծում հիմա գտնել, ասել այլ փոխանենք մի այլ աշխարհակարգով, դա չկա։ Ուրեմն փորձենք պահպանել եղածը, չի երևում ինչպես։ Այ ինչ որ կատարվում է հիմա աշխարհում, ամերիկացիները փորձում են դա անել, պահպանել, իսկ ինչ-ինչ ուժերել, ես ասացի Ռուսաստան արդեն բացահայտ, դիմակայում են դրանց։ Հիմա այդ իրավիճակում այսպիսի կետերը կարող են շարունակվել եւ անհրաժեշտ են այդպիսի կետեր։ Ռուսաստանի համար օրինակ պետք է ստեղծվի պրոբլեմային գոտի։ Ուկրաինան այդպիսի գոտի ստեղծելուց գլխավոր փորձն է եւ էլի պետք է լինի, որպեսզի Ռուսաստանի սահմանափակել նրա խանգարումը, մյուս կողմից էլ Եվրոպա-Ռուսաստան բախում կազմակերպել, որպեսզի Եվրոպան դառնա բնական դաշնակից Ամերիկային այդ սպասվող գործողություններում, որտեղ Եվրոպան շահագրգռված չի այդպիսին լինելուն։ Եվ Միացյալ Նահանգների համար սա պարտադրված քաղաքականություն է։ Ես ուզում եմ ասեմ, ոչ թե սա Միացյալ Նահանգների ժողովրդի քաղաքականությունն է, սա իշխող շրջանակների կառավարությունն է, որոնց գործողությունները շատ անգամ պայմանված են ոչ թե ժողովրդի թելադրանքով, այլ պայմանված են, այսպես տերմին օգտագործենք, համաշխարհային օլիգարխիայի պահանջներով։ Այստեղ, այսինքն, այնինչ որ արվում է բացարձակ մեր շահը, այդտեղ գոյություն չունի ընդամենը խոշոր աշխարհակաղակական խնդիրներն, որտեղ մենք այսպես առնչվում ենք եւ վերջ։ Այնքանով մեզ հետ եւ բոլոր ժողովրդների հետ մոլորակի կապ ունի, որ այդտեղ որոշվում է մեր ապագան։ Այսինքն, այսպես չի, որ մի բան կլինի եւ դա մեզ չի վերաբերի։ Ինչ էլ լինի, դրանում մենք ենք եփվելու այդ կացայի մեջ, որը ստեղծեց այդ ապուրը, մենք ենք ուտելու։ Եվ այս տեսակետից հիմա շատ վտանգավոր է վիճակը նաև մեր տարածաշրջանում, որովհետև ոչ ոք չգիտի Ուկրաինայից հետո եւ կամ Ուկրաինայից զուգահեռ, նայած ինչպես կզարգանան, որ կետը կարող է դառնա նոր պայթունավտանգ։ Այն ինչ ակտիվությունը, որ դուք տեսնում եք, երևում է, որ Միացյալ Նահանգները անհանգստացած են, որ հաջորդ կերը կարող է լինել օրինակ Ադրբեջանը, եւ հնարավոր մուտք Ադրբեջան մուտքի այդ խողովակը, որը կարող է բերել, դա Ղարաբաղյան կոնֆլիկտն է, որը հնարավորություն է տալիս մուտքը Ադրբեջան։ Ուրեմն, եթե ինչ-ինչ հանգամանքներ ստիպեն, որ Ռուսաստանը մուտք կատարի Ադրբեջան, որովհետև Ադրբեջանը հիմա օգտագործվում է այդ գլոբալ խաղի մեջ, այն ինչ որ կապված է էներգակիրների, ուրեմն գործառույթների հետ, կոմունիկացիոն միջանցքների եւ այլը, Ադրբեջանը այդտեղ կարեւոր դերակատարում լինի։ Եվ Ադրբեջանը կարող է կատարել քայլեր, որոնք ասենք թե օգուտ են մի կողմին եւ մնաս մի ուրիշ կողմին։ Երկու կողմերն էլ նրան ներկայացված պահանջներ են ունենալու։ Եվ այդ հակառակ կողմի միջամտությունը փորձելով ինչ որ չափով սահմանափակել, այդպիսի քայլեր են կատարվել։ Դուք Որլիկի հայտարարությունը հիմնականում կապում է կամ զուգահեռներ է տանում այս վերջին շրջանի գլոբալ աշխարհակաղակական զարգացումների հետ։ Բայց հայտարարությունը, երբ որ նայում ենք, որևէ նոր բան չկա, ասվում է այն, գրեթե այն, ինչ ասվել է 2006 թվականից սկսած։ Հիմա նոր բաներ ասելը պարզապես վտանգավոր է, որովհետև պետք է երևա, թե կարծես թե այսպես նույնությունն է եւ այլը, այստեղ մի խնդիր կա։ Այնքանով մեղմել հայ-ադրբեջանական հարաբերությունները, որպեսզի այդ սրությունը չօգտագործվի ինչ-ինչ գործառույթների համար Միացյալ Նահանգների հակառակորդի կողմից։ Իսկ այս հայտարարության մեջ Հայաստանի մասնակցությունը, ճակերտների մեջ ասեմ երևի մասնակցությունը, ինչքանով էր, ասենք, Հայաստանի եվրասիական կողմն որոշումը, չգիտեմ ինչ որ նշանակություն ունեցավ այստեղ, թե ոչ։ Նշանակություն ունի այնքանով, որ Հայաստանը դիտվում է որպես մի տար, որը կարող է նույնպես օգտագործվել ցանկացած գործողության համար։ Այդ պարտադրանքը մի խնդրով դիտվում է որպես հնարավոր պարտադրանք նաև այլ խնդիրներով։
Իրականությունը հետեւյալն է. Հայաստան ներկայացված է իշխանություններով, որոնք կազմավորել են հենց այդ նույն գլոբալ ուժերը, որը հայ ժողովրդի հետ վերջի 15-20 տարում որևէ կապ ունեցող իշխանություն չկա, այսինքն մենք չենք ձևավորում իշխանությունը. Ինչ որ պրոցեդուրաներ է անցնում, ինչ որ կողմերը ճանաչում են, այդ ճանաչման դեմ պարտադրում են ինչ որ բաներ, եւ հիմա այնպես է ստացվել, որ պարտադրանքի հնարավորությունները, ասենք, Ռուսաստանի ավել են եղել. Սա է իրավիճակը, բայց սա միևնույն ժամանակ շատ վտանգավոր իրավիճակ է. Բանն այն է, որ մենք չենք կարող չլինել. Եթե մեր տեղը որոշելու են ուրիշները, ինչ է լինելու, մենք տեսանք, ինչ որոշեցին Ուկրաինայի տեղը ուրիշները. Այդ նույն բանը կարող են որոշել մեր տեղը ուրիշները. Մենք պարտավոր ենք լինել հիմա. Հիմա այդ լինելու պարտավորությունը երկու ճանապարհ կա. Մեկը ուրեմն ներքին այդ քաղաքական պնակը եւ այլը, չգիտես ինչու նորմալ վիճակի գա, չգիտես ինչու նորմալ իշխանական համակարգ ստանանք եւ այլը, որը հնարավոր չի, որտեղ մինչեւ վերջի վարկյանը հայկական տիտանիկի վրա փող են խաղալու, անկախնանից որ դա սուզվում է կամ հնարավոր է սուզվում է։ Եվ այդ մարդիկ անգամ իրենց ճակատագիրը չգրեն։ Այսօր այդ վարչապետները, նախագահները, այդ բոլորը չգիտեն անգամ իրենց հետ ինչ է կատարվելու, որովհետև այս բանը, երբ որ զարգանա, առաջի թիրախները իրենք են լինելու, ոչ թե շարքային ժողովուրդը։ Ինչպես Ուկրաինայում առաջի թիրախները վատագույն զարգացումը որը կլինի։ Վատագույն զարգացումը նա կլինի, որ եթե ես ոչ այսօր ասում եի, երբ ձեզ հետ զրուցելուց ասել եմ, ամեն անգամ, երբ ինձ հարցնում էին վերջի 2-3 տարին լրատվամիջոցները, պատերազմի հավանականությունը ես հայտարարում էի 0։ Հիմա այդպես չէ։ Ինչպես 0 չէ, ցանկացած վայրում։ Օրինակ, տեսեք, ինչ ֆանտաստիկ բան ստացվեց։ Բաքվից հազի մահվանից փախած հայերը չմնացին Հայաստանում, փախան, ուրեմն, Ուկրաինա, որ այնտեղ հանգիստ է, եւ Կրամատոր քաղաքում հարյուրավոր ընտանիքներ կան Բաքվից փախած։ Այսօր եկան այնտեղ են կրակում եւ այնտեղ են սպանում։ Այսինքն աշխարհում այսօր չկա հանգիստ վայր, որ ասեմ, այստեղ հանգիստ է։ Հանգիստ է այնտեղ, որտեղ մենք կարողանում ենք կառուցել մեր ինքնապաշտպանությունը բոլոր առումներով, նաեւ քաղաքական, նաեւ ինֆորմացիոն, նաեւ հոգեբանական։ Այսօր մենք ասենք, մենք տկար ենք, մենք չենք կարող, մենք վատ իշխանություն ունենք, մենք վատ քաղաքական դաշտ ունենք, սա անիմաստ խոսակցություն է։ Այդ իրադարձությունները դրա վրա ուշադրություն չեն դարձնում։ Ինչպես ուշադրություն չդարձրեցին մեր նվնվոցների վրա քեսաբի վերաբերյալ։ Հայկական Կիլիկիայի վերջի հատվածը ոչնչացվեց այսօրվա աշխարհում։ Կատարվեց նույնը, ինչ կատարվել է 15 թվականին բոլոր գործոններով։ Եվ աշխարհը որևէ խնդիր չունեցավ ասելու։ Եվ դրա համար հարցը հստակ է. կամ մենք կազմակերպում ենք մեր պաշտպանությունը։ Եվ այդ պաշտպանություն ասելով ոմանք հասկանում են, ուրեմն, հայկական հասկանում են, ես ասեմ, մեծ հզոր պետություն, չգիտեմ, ժամանակակից բանակ եւ այլն, եւ այլապես էս մեծ աշխարհական խաղերի ընթացքում փոքր պետությունը իշու։ Հզորագույն պետությունը Միացյալ Նահանգները։ Այսօր ողորմություն է խնդրում Ուորլիկի Բերանով փոքրիկ պետություններից, որ նրանք ինչ որ բան կարգավոր են, իրականում ողորմություն են խնդրում, որովհետև ինքը հայտնվել է ծանր վիճակում, իրան չեն հետարկում այս երկրները։ Չվերագրեմ Միացյալ Նահանգներին ցինիզմը։ Ցինիզմը այսօրվա աշխարհի, այսինքն միայն Միացյալ Նահանգներին չէ, այո, ուրեմն բաշխված է Միացյալ Նահանգներին ամենամեծ կտորն է, որտեղ ինքը ամենամեծ դերակատարում ունի աշխարհում, այդքանով։ Եվ այսպես Միացյալ Նահանգները, որը 93 թվականին չթողեցին, որ մենք մեր մշակած բանաձևերով եւ քաղաքականությամբ հասցնենք մինչեւ բացարձակ խաղաղ Կովկասի, հարավային Կովկասի կամ Անդր Կովկասի, վիժեցրեցին այդ մեր վարած քաղաքականությունը, մեր եւ ադրբեջանցների միասնական, ես մի քանի անգամ ասել եմ, որ Ալիևի հետ մենք ինչ-ինչ հանգամանքներից հետո ելնելով ասել եմ, 93 թվականին Հայաստանը եւ Գեյդար Ալիևը, ամբողջ Գեյդար Ալիևի աշավանքը կազմակերպած էր համատեղ, եւ մենք մշակել էինք այդ խաղաղության ծրագիրը, նրանք վիժեցրեցին, այդ վիժեցումը բերեց մեծ արյունահեղության 93 թվականի դեկտեմբերին, երկու ժողովուրդները հսկայական կորուստներ կրեցին, որտեղ Ամերիկան իր վրա վերցրեց խաղաղությունը։ Թույլ չտվեց, որ մենք հաստատենք։ 20 տարի է ձևացնում են, թե խաղաղություն են հաստատում։ Իրականում ոչ մի այդպիսի բան չկա, որտեղ Ադրբեջանի լարվածությունը անդադար պետք էր, որ ռեսուրսները տարածաշրջանի հեշտությամբ տանեն։ Թե չէ ժողովուրդները այդտեղի կասեն, իսկ ուր են մեր փողերը։ Չթողեցին, որ մեր հայ
հաստականները, բնակեցվեն ազատագրված տարածքներում, հիմա խոսում են օկուպացվածի մասին, չնայած օկուպացվել են իրենք. Այսինքն իրենք արգելել են, որ այնտեղ բնակեցվի, բնակեցվածներին ստիպեցին մեր իշխանություններին հանել, իսկ քանի որ դիմացը կողոպուտն էր երկրի, մեր իշխանավորին ասում են, թույլ կտամ կողոպուտը շարունակես, եթե այնտեղ մարդ չբնակվի. Եվ մերոնք իհարկե գնացին այդ հանցագործությանը, որտեվ դա հանցագործություն չի, հանցագործությունը կողոպուտով չզբաղվելը. Եվ արդյունքում, ուրեմն, այդ ամեն ինչը բիժեցնելով իրենց գործերը առաջ տարան, բայց այսօր պարզվում է իրենց համար պրոբլեմ են ստեղծել, ոչ թե մեզ համար, մեր խաղաղությունը նրանց երբեք չի ենթարկվել. Պրոբլեմ են ստեղծել, որ հիմա կարող է իրենց հակառակորդը օգտագործի այդ իրենց ստեղծած վիճակը և տանի առաջ արդեն իր շահերը. Ռուսաստանը նկատում է. Երբ որ Միացյալ Նահանգները կարող են այս վիճակում հայտնվել, էլ ինչ խոսենք մյուս երկրների մասին. Դրա համար ես կարծում եմ, մենք ունենք միակ ճանապարհը, ինչ որ ունեինք 92-ին. Մենք խոսում ենք այսօր Շուշիի հերոսամարտի օրը. Ինչքան անհնարին էր վերցնել Շուշին, այնքան դրա կեսի չափ է անհնարին այսօր հայության ներուժը նորից ամբողջականացնել և լուծել այդ հարցերը. Մենք շատ էֆեկտիվ կարող ենք աշխատել, ուրեմն, բոլոր ատյաններում, թե նույն Միացյալ Նահանգներում, թե նույն Ռուսաստանում եւ այլը, պարզապես մենք հիմա չկանք։ Մենք լավ, մինչև մեր լինել չլինելու հարցին անդրադառնալ, դուք բավական երկար շեշտադրեցիք Միացյալ Նահանգների նրա տեղակատարության, նրա պարտադրվող աշխարհակարգի եւ այնի մասին։ Իսկ այս տարիների ընթացքում Ռուսաստանի կողմից նույն գործելաոճը չի եղել, թե տարբերվել է։ Ռուսաստանի կարգավիճակը շատ ավելի ցածր է այսօր աշխարհում։ Ռուսաստանն էլ ուզում է մեծ եւ հզոր լինել, ինչպես Ֆրանսիան, Բրիտանիան եւ այլը, բայց ոչ Ռուսաստանը, ոչ Ֆրանսիան, ոչ Բրիտանիան չեն կարող հավելվել Միացյալ Նահանգների հետ։ Դա տարբեր հզորություններ են։ Ռուսաստանը 20 տարի է մուրում էր Միացյալ Նահանգներից անտանտայի նման մի ղեկավար օղակ, որտեղ ինքն էլ ունենար մեծ տերության կարգավիճակ, որը կարգավորում է այսպես թե այնպես իրար մեջ բանակցելով, խոսելով, կարգավորում են աշխարհի գործերը Միացյալ Նահանգների լիդերությամբ։ Եվ ուրեմն Ռուսաստանին ասում էին ցածրաձայն ոչ, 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 և հիմա ասեցին բարձրաձայն Ուկրաինային ոչ։ Եվ Ռուսաստանը ելք չունի, նա հայտնվել է մի վիճակում, երբ որ նա կատարեց իր ընտրությունը, բայց այս ընտրությունը կարող է շատ ուրեմն բարերար լինել աշխարհի համար, որովհետև այդ աշխարհակարգը հասարակ ձևով չի պահպանվում։ Փաստորեն մենք ունենք արդեն 5-րդ կոնֆլիկտը, որի արդյունքը մեկն է. Խաղաղ երկրում ինչ որ process է կատարվում եւ այդտեղ մարդիկ սկսում են միմյանց ոչնչացնել։ Եւ երբ որ կարծես թե պատերազմներ ավարտվում են, ինչպես Իրաքում իբր թե ավակված է, ավարտված է, Լիբիայում իբր թե ավարտված է, ուրեմն, բայց միևնույն է, մարդկանց սպանությունները շարունակվում են, որտեղ երկրները իրենց մեջ չեղքված են, տունը իր մեջ կիսված է, եւ այդ տունը արդեն գոյություն ունեցելու չի կարող։ Սա նրա համար է, որպիսի ուրեմն տնտեսական, ֆինանսական համակարգերը կարողանան գործել, որտեղ փլուզվում է, ոչնչացվում է ամեն ինչ, եւ դա այդ երկրներն են, որոնք ունեն նավթ, որով կարող են վճարել, եւ դրանով խթանել էլի մի քանի տարով, մի ինչ որ ժամանակով այդ արդեն չաշխատող մեռնող մեքենան, հին աշխարհակարգի։ Հիմա այս ուղերձը ահազանգ է այդ փլուզման մեկնարկի, թե ահազանգ է պահպանելու վիճակ, ստատուս քվո կայունություն։ Ուրեմն այսպես է, այս ուղերձը ուված է մի բանի, որպիսի հակառակորդի գործողությունները հնարավոր չեզոքացնել, ուրիշ բան այս ուղերձի մեջ չկա, անգամ եթե դա կատարվելու է ուրեմն լարվածության կարծես թե անկման կցելու ճանապարհով, ապա դա շատ թույլ քայլ է, որտեղ դիմացինն էլ մտածում է և տեսնում է ինչ գործիքներ Ռուսաստանը շատ արագ սովորում է։ Փաստորեն այսօր բոլոր այն գործիքները, որ օգտագործվել են Սիրիայում, Լիբիայում, Իրաքում եւ Աֆղանստանում Միացյալ Նահանգների կողմից, այլ չփորանամ Եգիպտոսը եւ այլ եւ այլ, որտեղ չստացվեց եւ որտեղ ժողովուրդները կասեցրեցին, այսօր կիրառում է Ռուսաստանը Ուկրաինայի։ Եվ վաղը կարող է կիրառել ցանկացած կետում, այդ թվում նաև Հայաստանում, Ադրբեջանում եւ այլ տեղեր։ Եվ մենք չպետք է պատանդ դառնանք այդ խաղերի, մենք պետք է ունենանք մեր պատկերացումը։ Գալիս ենք լինելու խնդրին, մեր լինելու խնդրին։ Մեր լինելու խնդիրը, եթե մինչև այսօր չլինելը, դա ուղղակի այսպես ինչ-որ թուլություն էր, որ բոլորիս պատել է, որտեղ մենք ժողովուրդ ենք, որ կարողացել ենք Շուշի իրականացնել։
եւ տասնյակ այդպիսի շուշիներ։ Մենք կարողացանք այդ պարտադրած ոչնչացման գործընթացը կանգնացնել։ Իսկ հիմա մենք այսպես գրավորական կեցվածքով ենք։ Եվ ինչ է պետք անել լինելու համար։ Այսինքն ասում ենք լինել, բայց գիտեմ, որ ոչ հիմա Հայաստանի արտգործնախարարության որևէ արձագանք չկա։ Ուրեմն եկեք գոյություն չունեցող բաներից չխոսենք։ Ուրեմն Հայաստանի արտգործնախարարություն երբ ցանկացած պետականացյան, եթե դուք ասում եք, այսպես է, ուրեմն հրահանգավորում է լինելու տարբեր տեղերից ճնշումներ, եւ այդ հրահանգավորման արդյունքում ինչը որ ստացվեց, որ տերությունը վերջի խոսքը եւ վերջի բռունցքի հարվածը կատարեց, նա էլ կատարվելու է, այդ խնդիր չկա։ Ուղղակի դա մեզ հետ կապ չունեցող համակարգեր են, բայց այսպես է, մենք հիմա ի վիճակի ենք այդ հզորությունը ձևավորել։ Շատ էֆեկտիվ կառույցներ կան աշխատող թե Հայաստանում, թե ուրեմն Սփյուռքում։ Մենք ճիշտ է կրտեցինք օրինակ Արցախը, այնտեղ էլ միշտ շատ ակտիվ էր, ես քաղաքական իմաստով նկատի ունեմ, որտեղ մեզ պետք էր այդպիսի Արցախ։ Այ օրինակ երբ Շուշին էր, Արցախը բացարձակ ինքնուրույն միավոր էր։ Մենք աշխատում էինք 100% համաձայնեցված, բայց մեզ պետք էր ինքնուրույն Արցախ, որպեսզի դա ճկունությունը էապես, ուրեմն Հայաստանը երբեք չի եղել հորիզոնական, Հայաստանը եղել է ամբողջական, այդ կապերն չեն եղել հորիզոնական։ Ես օրինակ Արցախի եւ ասենք թե Սյունիքի մեջ տարբերություն չեմ դնում այդ իմաստով հարաբերությունների, բայց երբ որ անհրաժեշտություն է լինում ինքնուրույն ցույց տալ, ուրեմն այդ ինքնուրույնը լինում է, եւ այդպես էր, եւ այդպես էլ պետք է շարունակվեր։ Բայց հիմա այդ ինքնուրույնը լրի ոչնչացվել է, որտեղ կողոպուտի իմաստով ցանկացած ինքնուրույնը խանգարում է, ցանկացած ուղակի, դրա համար Արցախի ինքնուրույնը իսպար ոչնչացվել է։ Իսկ հիմա մեր ճկունությունը անհրաժեշտ էր այդ իմաստով, որ Արցախը ինքնուրույն կեցված է ծավալ։ Լավ, մեզ մնում է 2 րոպե ժամանակ, 2-3 րոպե, եւ վերջին հարցը միգուցե այս թեմայի հետ ընդհանուր առաջին հայացից կապ չունեցող, բայց դատելով ծեր ներկայացրածից միգուցե սերտորեն կապված, Հայաստանում Ռուսաստանի Տաշնության դեսպանի հայտարարությունը էլի այդ ամբողջ համատեքստում դիտել հայաստանյան հասարակական կազմակերպությունների գործունեության դեմ, որոնք իբր թե խանգարում, խոչընդոտում են հայ-ռուսական հարաբերությունները։ Գիտեք, անկասկած, հիմա երևի թե մենք գիտենք, որ այս պատերազմը որ վարվում էր, օրինակ Օդեսայում մարդկանց ինչու վառեցին, ինչ է, վայրենիներ են եւ այլը, ոչ, ինֆորմացիոն պատերազմով հասցել են ատելության այդ աստիճանի կողմերին, և նրանց ատելությունը դրսևորվեց այդ տեսքով։ Հիմա ձեզ այսպիսի մի հարց, խնդիր։ Օրինակ Վրաստանում, մեր հարևան, որը կարծես թե անկախության այսպես մեծագույն դրսևորում է, տասնյակ կազմակերպություններ հասարակական աշխատեցին, որպեսզի Վրաստանի ժողովրդի էությունը ոչ հարիր, խանգարող, ինքնությանը խփող օրենսդրություն անցկացնեն հայտնի փոքրամասնությունների հարցով։ Նրանց մոտ շատ ավելի կարծր է վիճակը, եկեղեցին, որը հսկայական հեղինակություն ունի, դեմ է դրան, բայց պարտադրեցին Վրաստանին, այդ մի քանի տասնյակ կազմակերպություն աշխատեցին, մցրեցին մեջը խլրտոց, եվրոպական ինչ-ինչ իբր քաղաքական գծեր եւ այլ առաջարկելով պարտադրեցին դա Վրաստանին։ Արդյոք ճիշտ չէ, որ այդ կազմակերպությունները չգործեին Վրաստանում, որովհետև դա քայքայիչ քայլ է Վրաստանի դեմ։ Ես ուղղակի չեմ պատկերացնում երկրորդ մի քայլ, որը վրացիների ինքնությանը այնպես հարված էր, իմ գնահատականը չեմ ասում, վրացիների։ Ինչպիսի սա էր։ Եվ հետևաբար այդպիսի քայլեր կան եւ Հայաստանում։ Կան քայքայիչ կրոնական կազմակերպություններ եւ այլն։ Դուք ուզում եք ասել, որ այդ կազմակերպությունները, ովքեր եվրոպական արժեքներ են քարոզում, քայքայում են Հայաստանը։ Եվրոպական արժեքներ, ուրեմն երբ որ ասում եմ, եվրոպական արժեքներ, ասելով ես գնահատում մարդու իրավունքները, ժողովրդավարություն եւ այլն։ Մարդու իրավունքները, որը մարդուն բարձրացնում են, այդ դրանք քարոզում են եվրոպական արժեքներ։ Մարդու իրավունքները, որոնք անվանման տակ գործողությունները, որոնք բերում են մարդուն կենթանու վերացմանը, դա ուրիշ արժեքներ են։ Եվ խնդիրը միայն սա չի, տարբեր ուղություններով կատարվում է այդպիսի բան։ Լրատվամիջոցներ, հասարակական կազմակերպություններ, ազատամարտիկների օրն է այսօր, հսկայական գործունեության ծավալում մեկը մյուսի հետ բախման մեջ բերելու, այն ազատամարտիկներին, ովքեր իշխանության հասցեին կամ գոյություն ունեցող իրավիճակի հասցեին, ինչ որ վատ բան են ասել, վարկաբեկելով
Ես իմացա, օրինակ, Սուրեն Սարգսյան ազատամարտիկ ունենք, որը վերջերս համարձակվում է, եւ նրան ներկայացնում են պատերազմում չի մասնակցել։ Այս բոլորը անում են այդ կազմակերպությունները։ Չէ, չափազանցնում ենք երևի։ Այդ կազմակերպությունները չեմ կարծում, թե այդպես ուրեմն ապատեղեկատվություն կամ լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները շատ-շատերը աշխատում են գրանտներով եւ մենք պետք է իմանանք։ Դա ինֆորմացիոն պատերազմի բաղկացիչ մասն է։ Ախր դեսպանի հայտարարությունը Հայաստանի օրենսդրությանն է վերաբերում։ Այս պարագայում դուք որպես Հայաստանի քաղաքացի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի դժգոհություն չի առաջանում, որ այլ երկրի դեսպանը խառնում է մեր օրենսդրությանը, մեր հասարակական կազմակերպությունների գործունեությանը։ Ուրեմն այսպես է։ Ոչ միայն դեսպանի, ես նոր ասում եմ, ոչ միայն դեսպանի մասին, ասացի, ցանկացած խնդիր լուծվում է զանգով, հանձնարարությունով եւ այլ եւ այլը։ Եվ այդպես գործում են բոլոր երկրների դեսպանները։ Էական։ Եվ այդ իմաստով անկասկած, ես կասեի, բացարձակ անընդունելի եւ վիրավորական է, եթե դա ուղղված չներ իշխանություններին։ Լավ, շնորհակալ եմ զրույցի համար, սպառվեց մեր ժամանակը, այսքանը, սա երկրի հարցի ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի Ղարաբաղ կոմիտեի անդամ Աշոտ Մանուշարյանի հետ, լավ մնացեք։ Ցուցադրման հովանավոր Նորտուն, ջերմություն ձեր ընտանիքում։ Իսպանական սալիկների 2014 թվականի հավաքածուն Նորտուն խանութների ցանցում։ Գունագեղ, բազմավոչ, չկրկնվող սալիկներ, որոնք արտահայտում են ոլորտի նոր տենդենսները։ Իսկ digital printing տեխնոլոգիայի շնորհիվ կգնորինակում են բնության մեջ առկա գույներն ու ֆակտուրաները։ Եվ վերջապես ամենամեծ անակնկալը, մինչև մայիսի 31-ը իսպանական սալիկների ամբողջ տեսականին կարող եք ձեռք բերել 31% զեղչով։ Նորտուն, ջերմություն ձեր ընտանիքում։